Բարևձեզ, Past Info-ն շարունակում է իր աշխատանքը։ Միջազգայնագետ Գրիգոր Բալասանյանի հետ կփորձենք հասկանալ Հայաստանի շուրջ տեղի ունեցող զարգացումները։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Բալասանյան, Թեհրանում Իրանի գերագույն հոգևոր առաջնորդը Էրդողանի ճակատին ասում է, որ թույլ չենք տա Հայաստանի հետ փակել սահմանը։ Թուրքիան ուզի չուզի պետք է հաշվի նստի այս հայտարարության հետ։ Ես կարծում եմ, այնինչ կատարված Իրանում վաղուց էինք սպասում։ Եվ ժամանակն էր արդեն, որ Իրանը իր հստակ խոսքն ասեր տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունների հետ կապված, որտեղ այնպեսի տպավորություն էր, որ տարածաշրջանում տերուտ իրականը Թուրքիան է դարձել, և Իրանը մի փոքր կարծես տվեր էր անցել, բայց ուկրաինական իրադարձությունները ստիպեցին Իրանին գալ ասպարես, կամ Իրանին բերեցին ասպարես, որովհետև արևմուտքը, ժողովրդական ասած, գլուխը խառը լինելով Ուկրաինայում, մի փոքր Իրանին հնարավորություն սա տվեց դուրս գալ և ավելի այսպես հստակ տոնով արտահայտել իր կարծիքը։ Իսկ ինչ վերաբերում է Այաթոլայի խոսքին, այո, իր տեղը ցույց տվեց, և ստեղ շատ հետաքրքիր էր, որ Այաթոլան օգտագործեց հայ-իրանական հազարամյա սահման կամ հազարամյա պատմություն ունեցող սահման արտահայտությունը, մեկ անգամ ևս Էրդողանին դնելով անարմար վիճակի մեջ, որ քոչվորը տարածաշրջանում չի կարող որոշիչ բերում։ Այո։ Սիրուն էր, ընդունեք, որ գեղեցիկ ասեց։ Գեղեցիկ էր եւ Իրան դուք չկայք երբ որ այդ ճանապարհը Իրանա Իրանին բնորոշ։ Ահա։ Եվ որտեւ իրանցիները սովոր են իրենց խոսքում նաեւ տողերի արանքում ասեն ինչ որ ասելու են, եւ դա է նաեւ Իրանի երկարակեցության գաղտնիքը։ Ասեց Իրանը իր խոսքը վճռական, Թուրքիան այլ երկ ունի, քան գլուխը կա հանելու։ Ես կարծում եմ Էրդողանի համար սա անակնկալ է։ Դժվար էր հրաժարվել, էլի Զանգեզուրի։ Ստեղ մի հատ տեսեք, հետաքրքիր բան կա։ Նախ առաջին, ֆիքսենք մի բան, Էրդողանի համար սա անակնկալ էր։ Լավ։ Դատելով Էրդողանի այլայլված դեմքից, որովհետև լրատվամիջոցները Այաթոլայի խոսքի ժամանակ հենց ֆիքսեցին Էրդողանի դեմքը, որ Էրդողանը սկսեց չհասկանալ, թե ինչա կատարվում, որովհետև կարծես թե իրենք հավաքվել էին Սիրիայի հարցը քննարկել։ Սարը ցնցու էր։ Այո, եւ սա իրանցիների կողմից այսպես շատ շատ լավ անակնկալ չագերդոր մատուցվեց Էրդողանին։ Հաջորդ հանգամանքը ես կարծում եմ, որ Էրդողանի համար արդեն խնդիրներ է սկսելու առաջանալ ներքին լսարանի համար իր, որտեղ ես մի քանի անգամ ասել եմ, սահմանը կբացվի, հաղորդակցության ուղիները կվերականգնվեն տարածաշրջանում, բայց դա չի լինի միջանցք, ինչպես Ադրբեջանն ու Թուրքիան իրենց ներքին լսարանին մատուցում են, կերակրում են այդ լուրերով, որ իրենք այնքան հզոր են և իրենց հետ բոլորը այնքան են հաշվի նստում, որ իրենք ցանկացած պահի կարող են միջանցք բացել Հայաստանով կապվելու համար Ադրբեջանը Թուրքիան և կամ Ադրբեջանի երկու մասերը։ Արդեն դժվար է լինելու իրենց լսարանի համար լսարանին ներկայացնել, և կամ պետք է իրենք չենթարկվեն կամ չլսելու տան Այաթոլայի խոսքին, ինչը հղի է շատ լուրջ հետևանքներով, կամ իրենք պետք է նոր բան մտածեն, ասելով, որ իրենք հանուն տարածաշրջանի խաղաղության գնացին կոմպրոմիսի և որոշեցին, որ միջանցք չի լինի, կլինի ուղղակի ճանապարհներ, որոնք հնարավորություն կտան դարձյալ կապվել միմյանց։ Որն եք հակված դուք որտեղ։ Ես կարծում եմ երկրորդը։ Էրդողանը ինքը սառը հաշվարկով քաղաքական գործիչ է, թշնամուն նաև պետք է ըստ արժանվույն, այսպես հա, գնահատել։ Էրդողանին պետք չի թերագնահատել, Էրդողանին պետք չի այսպես ձեռ առնել։ Էրդողանը սառը կշրադատված քաղաքական գործիչ է, որ գործում է իր պետության շահերով, և այս պարագայում ես կարծում եմ, մի փոքր նահանջը Էրդողանին ավելի լավ շանս կտա իր հասարակության ներքին լսարանի աչքում երևալ որպես իսկական պետության առաջնորդ, քան տրվել հույզերին, գնալ, այո, արճակատման Իրանի հետ, որը որ կրկնում եմ, հղի է բազմաթիվ շատ տխուր հետևանքներով Թուրքիայի համար, որովհետև չմոռանանք, որ Այաթոլլան միայն Իրանի հոգևոր առաջնորդը չէ, Այաթոլլան աշխարհի շիաների հոգևոր առաջնորդն է, իսկ Թուրքիայում ոչ պակաս թվով շիաներ են բնակվում, որոնք ցանկացած պահի կարող են լսել Այաթոլլայի խոսքը և խնդիրներ ստեղծել, անհարմարություններ ստեղծել Թուրքիայի համար ներսում։ Բայց աշխարհը պատերազմի մեջ է, աշխարհը կիսվում է։ Չեք բացառում, որ այդուամենայնիվ հնարավոր է Էրդողանն էլ վաբանկ գնա ու ի վերջո ձգտում է դեպի G7, հա։
Erdoğan-ի ձգտումը դեպի G7 ես կարծում եմ Erdoğan-ը կշռի վրա կդնի ձգտում դեպի G7 եւ առհասարակ պետության գոյություն Թուրքիա պետության։ Իրանը 80 միլիոն կա, 80 միլիոն Թուրքիան կա, մոտավորապես նույն քաշային կատեգորիաներ։ Բնակչությունով չհամեմատենք, այլ համեմատենք այլ հանգամ, այլ այսպես բաղադրիչներով։ Այսօր Թուրքիան արևմուտքի հետ ունի բավականին ծանր հարաբերություններ, եւ չմոռանանք, որ այսօր Թուրքիան նախապատերազմյան վիճակի մեջ է Հունաստանի հետ, ՆԱՏՕ-ի անդամ Հունաստանի հետ։ Եվ եթե ասված մի արածի այնտեղ ինչ որ բան սկսվեց, ապա արևմուտքը, բովանդակ արևմուտքը, ես կարծում եմ, նաև Թուրք է տալու համաքրիստոնեական համերաշխությանը եւ բռնելու Հունաստանի կողմը, որտեղ Թուրքիան իր իրենց բնորոշմամբ, սանձարձակ քաղաքականությամբ, իր ավելի չենթարկվող քաղաքականությամբ սկսել է արդեն լրջագույն պրոբլեմներ ստեղծել հենց արևմուտքի համար։ Եվ կարծում եմ, այս հանգամանքը հաշվի առնելով, Էրդողանը չի գնա միհատել Շիա համայնքի հետ իր հարաբերությունները կամ Շիա աշխարհի հետ իր հարաբերությունները վատթարացնելու ճանապարհով, որտեղ կորցնելը ամեն դեպքում կորցնելը ավելի շատ բան ունի, քան շահելու։ Լավ, հաջորդ, ինչպես դուք նշեցիք, գլխավոր խնդիրը Սիրիա։ Համատեղ հայտարարություն հռչակագիր ընդունվեց, ինչ է սա նշանակում ու ենթադրում։ Համատեղ հայտարարություն ընդունվեց, որ Եփրատի մյուս ափը, հիմա կարծեմ արևմտյան ափն է, որտեղ որ գտնվում են ամերիկյան փոքրաթիվ ուժերը, եւ այդ հատվածների մի մասը գտնվում է քրդերի սկողության տակ, եւ նաեւ կան այլ ահաբեկչական կազմակերպություններ եւս, դա եւ իսլամական պետությունը եւ այլ տարատեսակ մանր խմբավորումներ, որոնց նաեւ Թուրքիան է հովանավորում։ Եվ ասում են, որ ամերիկյան ուժերը պետք է դուրս բերվեն Սիրիայից, որտեղ նրանք անօրինական են գտնվում, եւ սրատակ ստորագրում է նաեւ ԱՄՆ-ի դաշնակից Թուրքիան, շատ հետաքրքիր է։ Ասում են, որ այդ Թուրքիայի կողմից ֆինանսավորող, երկի չի ասում Թուրքիայի կողմից, բայց բոլորն են գիտեն, որ Թուրքիայի կողմից նաև ֆինանսավորող ահաբեկչական կազմակերպությունը կամ պետք է դուրս բերվեն այդ տարածքից, կամ թե ոչնչացվեն, եստեղ ամենալուրջ ազդակը գնաց քրդերին, որ դուք էլ եք մտնում այդ կազմակերպությունների մեջ, բայց եթե դուք շարունակեք մնալ պրոամերիկյան, ապա մենք ոչինչ չենք կարող արգելափակել կամ ոչինչով չենք կարող հանգարել Թուրքիային, որը վաղուց է երազում քրդերի հետ իր հարցերը լուծել Սիրիայի այդ հատվածում, որտեղ իր սահմանն է նաև, ձերքերին ազատություն տալ եւ անցնել գործողությունների։ Սա նաև քրդերի առաջ դրած այսպես բան էր, խնդիր էր, կամ ընդունում եք, եւ նաեւ մեսիջ, որ ձեր համար երևի ամենահարմարը կլինի սիրական գերիշխանություն ընդունելը, որտեղ արդեն 10 օրից ավել է սիրական կառավարական զորքերը հերթով մտնում են քրդերի սկողության տակ գտնվող տարածքներ, քրդական եւ արդեն Սիրիայի դրոշն է այդտեղ բարձրացվում, եւ քրդերը իմիջել շատ լավ են ընդունում, հասկանալով, որ դա երևի թե չայրած փոքրագույն է։ Ստեղ էլ Թուրքիան նահանջեց կամ պարտվեց, եթե կարելի մի քիչ կոպիտ օգտագործել։ Ես ճիշտ ասած հետևում եմ մամուլում բազմաթիվ հրապարակումների, մի մասն ասում է Թուրքիան պարտվեց, այն մեկն ասում է Ռուսաստանին ցույց տվեցին իր տեղը, թե ոնց էս չգիտեմ։ Միջեմա չեմ կարող հասկանալ, բայց մարդիկ ունեն երևի չափիչ ինչ որ այլ բանաձևեր։ Մի մասն ասում է Իրանը այստեղ ոչինչ, ամեն դեպքում Իրանը չկարողացավ ստանալ կամ հասնել ման։ Ես ձերս կմնամ այդպես կտրուկ գնահատական, ով հաղթեց, ով պարտվեց, բայց մի բան կարող եմ հստակ նշել, որ Թուրքիային, Ռուսաստանը եւ Իրանը այլևս ցույց չեն տալու իր Սիրիայում անել այն, ինչ ինքը ցանկանում է անել։ Եվ սրատակ Էրդողանը ստորագրեց։ Ահա։ Պուտինն ու Էրդողանը քննարկեցին Լեռնային Ղարաբաղի նաեւ խնդիրը, սա ինչպես հասկանալ, այստեղ այս խոշոր խնդիրների համատեքստում ինչ վտանգներ կամ գուցե օգուտներ կան։ Այստեղ ըստ էության Պուտին Էրդողան հանդիպմանը նաև Արցախի հարցում իմ անձնական կարծիքով բանակցեցին այն կողմերը, որոնք ըստ էության իրենք են որոշում այսօր Արցախի ճակատագիրը, թե ոչ Ադրբեջանն է որոշում, ոչ էլ ցավոք սրտի Հայաստանը։ Վաղուց արդեն այս երկու երկրները 20 թվականի բանից հետո, պատերազմից հետո այլևս որոշիչ չեն։ Ադրբեջանը ներկայացված է Թուրքիայով, Ռուսաստանը, քան որ իր խաղաղապահներն են այնտեղ կանգնած, ինքն է որոշելու, եւ տարօրինակ չէ այս հարցում, նորմալ է, երբ որ Էրդողանը եւ Պուտինը քննարկում են Արցախի հարցը։ Իհարկե չկան այսպես մամուլում ավելի մանրամասնություններ դեռևս, թե ինչ հարցեր են կոնկրետ քննարկել, բայց այդտեղ մի հատ հետաքրքիր հանգամանք էլ կա, որ շատ փորձագետներ, նաև Հայաստանում հարգելի շատ հարգարժան մասնագետներ, իրանագետներ,
ուշադրություն գրավեցին նաև հետևալ հանգամանքի վրա, որ Այաթոլլան ողջունեց Արցախի վերադարձը Ադրբեջանի տարածքը Ադրբեջանին, բայց կարծես թե տողերի արանքում նշեց, որ բավարարվեն այնքանով, ինչքանով որ այս պահին ունեն։ Սա ևս հետաքրքիր է, որ Այաթոլլան կարծես Արցախի հարցն էլ է բարձրացնում Թուրքիայի հետ հարաբերություններում։ Դե մնացել է 30 կիլոմետր խեղճերին, ինչ անեն։ Չէ, ըստեղ միայն 40, ըստեղ միայն կիլոմետրաժի հարցը չի։ Այաթոլլանն էլ շատ լավ հասկանում, որ Ալիևը ոչինչ չի որոշում։ Դրա համար և Պուտինը, և Այաթոլլան, և Իրանի նախագահան Ռայսին այդ հարցը քննարկում են ուղղակի Թուրքիայի հետ։ Այսինքն մեծ եղբոր հետ են քննարկում։ Ալիևը ինչքան էլ այսպես ամբարտավան, հաղթեցինք, էս արեցինք, այն արեցինք, երկու տարի է արդեն Ադրբեջանին իրականում ցույց են տվել իր տեղը, և ամբողջ աշխարհն էլ Ալիևին այսպես բավականին համոզիչ կերպով, հատկապես տարածաշրջանի պետությունները, ներկայացրել, որ ինքը ոչինչ չի հաղթել։ Նա ընդհանրապես այս պատերազմում ոչ ոք չի հաղթել կամ պարտվել։ Սա ուղղակի ես կարծում եմ մի հատ այսպես թայմաութ էր Արցախի ճակատագիրը վերջնական որոշելու ճանապարհին, որովհետև նոյեմբերի 9-ով էլ Արցախի ճակատագիրը դեռևս վերջնական չի որոշվում։ Եվ ես կարծում եմ նոր նոյեմբերի 9-ներ են լինելու, բայց մենք պետք է աշխատենք ամեն ինչ անել, և Ռուսաստանն ու Իրանը աշխատում են ամեն ինչ անել, որ նոր նոյեմբերի 9-ները լինեն առանց պատերազմի։ Սրանով աշակերտգրվածությունը երկու երկրների ղեկավարներին։ Լավրովն ու Բայրամովը քննարկել են Ադրբեջանի ու Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը, գծվել է 2020 նոյեմբերի 9-ի հունվարի 11-ի 21 թվականի նոյեմբեր 26-ի ամենաբարձր մակարդակով երկկողմ համաձայնագրերի դրույթներին խստորեն համապատասխան աշխատանքները շարունակելու անհրաժեշտությունը։ Կարծում եմ Լավրով Բայրամով հանդիպման հիմնական առանցքը դա հարցը տարածաշրջանից չհանելն էր, այսինքն բրյուսելյան այդ 1-2-3 հանդիպումները, որ եղավ, կարծում եմ Ռուսաստանը այս բանակցությունների ժամանակ էլ, հանդիպման ժամանակ էլ բավականին թափանցիկ կերպով ակնարկում է, նաև որ հա, գնացիք, հանդիպեցիք, բայց Բրյուսելը չի որոշում իմ խաղաղապահը դուրս գա, թե դուրս չգա։ Որոշումա մի մարդ, իմ երկրի գերագույն գլխավոր հրամանատարը։ Եվ սրանից հետո ճիշտ կլինի խստորեն հետևել նոյեմբերի 9-ի կետերին և երրակողմ ֆորմատը չփորձել դարձնել քառակողմ, հնգակողմ կամ վեցակողմ։ Թեհրանում մեր մասով Հայաստանի, որտեղ շատ փորձագետներ նշեցին, որոշվում է Հայաստանի ու այս ժողովրդի ճակատագիրը, ինչ-որ բան դուք հետևություն արեցիք, որոշվեց Հայաստանի իշխանությունների գուցե անձամբ Փաշինյանի, որտեղ ասում ենք Հայաստանի իշխանություն, հասկանում ենք, ինչպես ասեմ, Հայաստանի քաղաքական ղեկավարության կամ քաղաքական շրջանակների այն հատվածը, որը ուներ ինչ-որ միգուցե պայմանավորվածություններ միջանցքային տրամադրությունների վերաբերյալ, այդ հատվածին եկավ հստակ մեսիջ, որ այդ միջանցքը չի լինելու, և հետևաբար այդ հատվածը ժանրին համապատասխան պետք է որ իր լիազորությունները վայր դնի, այն հատվածը, որ լոբինգ էր անում այդ միջանցքային տրամաբանության համար։ Սրանով կարծում եմ Այաթոլլան նաև մեսիջ ուղարկեց այդ հատվածներին, որոնք Հայաստանում կան, մերձ իշխանական, արտախորհրդարանական միգուցե ֆորմատի ներկայացուցիչներ, ովքեր ամեն օր քննարկումներ են ունենում Հայաստանի բարձրագույն ղեկավարության հետ, որ միջանցքը չի լինելու, Իրանը չի հանդուրժելու, Այաթոլլայի խոսքերով ասեմ, հայ-իրանական բազմադարյա սահմանի փոփոխություն։ Եվ ժամանակն է արդեն, որ մենք Իրանին վերաբերվենք այնպես, ինչպես այդ երկիրը իսկապես արժանի է, որովհետև Իրանը, լինելով մահմեդական պետություն, իր պետական բյուջեում կետ ունի հատուկ, որով նախատեսվում է հայկական պատմամշակութային հուշարձանների վերականգնում, տարեկան գումար է հատկացվում այդ հուշարձանների պահպանության և վերականգնման համար։ Իսկ Հայաստանի բյուջեով չկա այդպիսի կետ։ Եվ հետո ժամանակն է արդեն, որ մենք սկսենք այլևս այդքան էլ չլսել, թե մեզ ինչ են ասում օվկիանոսից այն կողմ գտնվող պետությունից Հայաստան ժամանած տարբեր տրամաչափի միսիոներներ, ժամանակն է արդեն, որ մենք, եթե այդքան մենք խոսում ենք
ինքնորոշումից, սկզբունքայնությունից եւ այլն, սկզբունքայնությունը բոլոր հարցերում է պետք պահպանել։ Եւ ասենք պետք քարտուղարի տեղակալի երրորդ տեղակալի 5-րդ օկնականի առաջ այդպես չխոնարհվել եւ չլսել, ասենք Իրանի հետ, նաեւ ռազմատեխնիկական համագործակցություն զարգացնելու հարցեր, այսինքն հանկարծ չքննարկեք Իրանի հետ նման հարցեր։ Այն դեպքում, որ Իրանը առաջիններից մեկն է ընդհանրապես աշխարհում զարգ տվել այդ արեստական ինտելեկտին եւ այդ անօթաչու թռչող սարքերին։ Իսկ մենք կարող ենք օգտագործել Իրանի այս հնարավորությունը մեր բանակի զինանոցը համալրելու համար, ինչու ոչ։ Չէ՞ որ այս պարագայում մենք Իրանի հետ դաշնակիցներ ենք։ Չէ՞ որ Իրանն էլ շահագրգռված Ադրբեջանի դիրքերի թուլացմամբ տարածաշրջանում, որտեղ Ադրբեջանի հարավում կան իսրայելական բազաներ, որոնք Իրանի համար գլխացավանք են դարձել։ Լավ, այսքան էս ամեն ինչը մենք հանուն Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ բարի դրացիական հարաբերությունների ենք կուլ տվել կամ մոռացության տվել։ Լավ, մենք դրա դիմաց ինչ ենք ստացել։ Ոչի բան։ Հետաքրքիր է, այս օրերին ԱՄՆ դեսպանատունը կամավորները հավաքագրում։ Խեր լինի, բամբարացնում։ Դատելով, երբ որ հաղորդագրությունը կարդում ես, այնպիսի տպավորություն է ստեղծում, որ Ամերիկայի դեսպանատոն տանը ինչ-որ մեկ իրա տեղում չի աշխատողներից։ Հենց անմեղ, հենց սիրուն է հաղորդագրությունը։ Չէ, այդեղ անմեղ չէ, այդեղ նա տարօրինակ է։ Գիտեք ինչն է տարօրինակ։ Երբ որ Ամերիկայի քաղաքացին գալիս է Հայաստան կամ ապրում է Հայաստան, նա հաշվառման ակնկալում ԱՄՆ-ի դեսպանատանը։ Նա գիտեն անգիր Հայաստանում քանի քաղաքացի կա։ Չեմ կարծում այդքան շատ է Հայաստանում ԱՄՆ-ի քաղաքացիների թիվը, որ մի հատ էլ կամավորականներ պահեն, որ ընկնեն մանգան, թե որտեղ է Ամերիկայի քաղաքացին ճամփին մնացել, որ ձերից բռնեն, բերեն Ամերիկայի դեսպանատան։ Ինչ կա թաքնված տակ։ Ես կարծում եմ այստեղ ուրիշ հանգամ, ես չեմ զարմանում, որ բարձր որ այդ կամավորականների մի մասը Սյունիքից է։ Պիչոմտու Սյունիք։ Իրանի հետ սահման կա, բան կա։ Ես մենք վստահ ենք, որ կամավորականները տեղեկատվություն չեն փոխանցելու։ Ես վստահ չեմ։ Եվ ստեղ մեր երկրի ազգային անվտանգության ծառայությունը ունի լրջագույն անելիք, որտեղ Հայաստանը պետք չէ եւ չպետք է դառնա թատերաբեմ ոչ Ռուսաստան, Կանադա, ոչ ԱՄՆ, Իրան հակամարտության համար։ Ընդհանրապես Հայաստանը երբեք չպետք է դառնա որևիցե պետության համար պլացդարմ, որովհետև Ուկրաինայի դեպքերը բոլորից եկան ապացուցելու, որ եթե դու պետությունդ անուշադրության ես մատնում եւ դարձնում ես պլացդարմ, դրա համար հետո քո սերունդներն են դրանով իրենց կյանքով հատուցում։ Եվ նաեւ այն սերունդները, որոնք չեն ծնվելու այլևս, խոսք Ուկրաինայի մասին է։ Այս հայտարարության հետքերով պետք է գնալ։ ԱՄՆ-ի դեպի իհարկե հետո բան արեցին, սկսեցին փոփոխել հայտարարությունը, ես մամուլով եմ ծանոթացել, որ մի քիչ այն չի եղել, այսպես չեք հասկացել, այնպես չեք հասկացել։ Իդվոնիս եւ հետեւաբար գիտեք ինչն է, նաեւ ինձ միշտ հետաքրքրել, հենց Ամերիկայի դեսպանատոնն ինչ որ հայտարարություն անում, միտեք ռիվա սկսում Հայաստանում, Հայաստանի տարածքում, Արցախի հետ կապված, Գեղարքունիքի հետ կապված, Սյունիքի, Տավուշի, հենց ասում է Տավուշ չգնա, կտեք ռիվա սկսում։ Այդ ո՞նց անում, որ Ամերիկայի դեսպանատոնը մեր պաշտպանության նախարարությունից շուտ է իմանում, թե Հայաստանի սահմանի որ հատվածում ինչ անելու։ Այդ մենք ոչ մեկին չի հետաքրքրում այս պետությունը։ Լավ, մենք պետություն ենք, դե պետություն չենք։ Բանայում տղեկը խառն են, ռեֆորմներ են անում, բանը։ Հետո անեն ռեֆորմները, բայց մեկը մեկ հետ ի՞նչ կապում։ Դուք ասեք պլացդարմ, բայց բավականին հետաքրքիր զուգադիպությամբ ամեն դեպքում այդպես տարածվեց հաղորդագրությունը։ Մի քանի մեկ շաբաթ տարբերությամբ եկան Երևան Իրանի, ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի հետախուզական ծառայությունների ղեկավարները։ Այստեղ ինչա կատարվում։ Սա էլ նրա հետ ես չեմ կարծում կապ չունենա եւ Թեհրանի Եռագոմ հանդիպմանը դա սա իմ կարծիքով ունի։ Բայց մենք վստահ ենք, որ իրանք նույն օրը չեն եկել Հայաստան։ Ես մի քիչ վստահ չեմ։ Հա, մամուլը տվեց։ Ես շատ կասկածամիտն եք բամբարացել։ Չէ, գիտեք ոնց, դեպքերի իրադարձությունների վերլուծությունը, որ դու նայում ես, այդքան պատահականություն չի լինում։ Հնարավոր չէ Իրանի հետախուզության ղեկավարը, ԿՀՎ-ի ղեկավարը եւ Ռուսաստանի արտաքին հետախուզության պետը իրարից անկախ գային Հայաստան։ Եվ նաեւ ստեղ մի հատ հանգամանք էլ կա, չէ՞ որ այդ այցերը չի լուսաբանվում, այսինքն ռուսական կողմը մամուլից չի կարա իմանա, որ ես ինչ մարդն եկավ, հաջորդ ուր ինքը գա, կամ ԱՄՆ-ն իմանա Պարսկաստանին եկավ, ինքը գա։ Սովորաբար նման այցերը շատ այսպես գաղտնիության խողի տակ է։ Այդ մակարդակի են էլ։ Էն էլ այդ մակարդակի, այսինքն այնպես ինչ որ նախարար չի սովորական, որ լսես, ասես, դե լավ եկա, որ
Սա ես կարծում եմ նաև Իրանի այս երրակողմ համագործակցության հետ կապ ունի, բայց այստեղ կարծում եմ նաև Ամերիկան Ռուսաստանի եւ Իրանի հետ ինչ որ բան ուներ պայմանավորվելու, որի համար Հայաստանը ընտրվեց, որպես չեզոք պետություն իրենց այդ բանով, այսինքն պետություն, որը որ երեքի համար էլ ընդունելի է։ Հա? Տարածք, որը որ երեքի համար էլ ընդունելի, որտեղ կարան իրանք ինչ որ բան պայմանավորվեն խոսան։ Ադրբեջան չգնացին, որովհետեւ Ադրբեջան Իրանի հատուկ ծառայությունների ղեկավարը կարող է Ադրբեջան չգնար։ Դե այնտեղ ունեն լրջագույն խնդիրներ, այնտեղ շիաներին հետ ապնդում են, այնտեղ դեպի սուննիականությունն է զարգանում, այնտեղ խնդիրներ ունեն իրանք։ Եվ Վրաստան երեքի համար էլ Վրաստանը երբեք չի եղել Ամերիկան բանարած համած, Ռուսաստանի եւ Իրանի հատուկ ծառայությունների համար Վրաստան երբեք չի եղել վստահելի այսպես տարածք։ Եվ մնում էր Հայաստանը պիտի գային, որովհետեւ քննարկվում էր Հարավային Կովկասի հարց, իմ կարծիքով հակառակ պարագայում այլտեղ կհանդիպեին։ Քննարկվել է Հարավային Կովկասի այդ հարց, որին հաջորդել է Թերանի երրակողմ հանդիպում։ Շատերը նշեցին, չգիտեմ, Պոտդամ 2, Քիվեստ 2, Թեհրան 43, հետ համատեցին Թեհրան 22, ընդեղ որոշվեց նաև Հայաստանի իշխանությունների Փաշինյանի ճակատագիրը, քաղաքական ճակատագիրը։ Ես անկեղծ ասած այդքան բան չեմ անի քաղաքական ճակատագրի հետ կապված, բայց ես մի քիչ առաջ էլ ասեցի։ Այն հատվածը մերձ իշխանական կլինի արտախորթա, ովքեր սերտ աշխատում են բանի հետ, այն հատվածը, որը որ վերաբերում է աշխարհակարգի փոփոխության, հետ սովետական երկրների այդ միություն կոչվածի, որտեղ ուղակի անուղակի տարբեր բարձրաստիճան մարդկանց շուրթերից հնչում է, Շոյգուն նշեց, որ հետագան կապված է նաև ինտեգրացիոն պրոցեսների, որձագետները նշում են, որ շատ արագ կարող է այդ ԽՍՀՄ 2 կոչվածը կամ միութենական պետություն կոչվածը վերականգնվի, դուք եք բազմիցս նշել այդ մասով, այ այս առումով եմ հարցնում, ճակատագիրը որոշվեց թե ոչ։ Ճակատագիրը, իմ կարծիքով ճակատագիրը մենք կհամարենք որոշած այն դեպքում, երբ որ այդ պրոցեսների ժամանակ Հայաստանի ղեկավարությունը իր կարծիքը կհայտնի կամ չի հայտնի։ Եթե Հայաստանի ղեկավարությունը գնաց այդ պրոցեսներին, մասնակից դարավ այդ պրոցեսներին, ճակատագիրը կարող է մի փոքր կամ պաշտոնավորումը մի փոքր հետաձգվի կամ մնա իր իշխանավոր նախատեսված օրենքով այդքան, բայց եթե գործընթացները այնպես գնաց, որ հակասություններ սկսեց առաջանալ տարբեր, ոչ միայն Հայաստան, այլև հետխորթային տարբեր երկրների ղեկավարների եւ այդ ինտեգրացիոն միավորման այսպես ջատագովների, հա, կամ կազմակերպիչների միջև, չեմ բացառում նաև էլիտաների փոփոխություն հետխորհրդային տարածքում։ Այսինքն Ռուսաստանը ստեղ ցույց է տալիս, որ աշխարհի վերաբաժանումը սկսվել է, ինքը չի սկսել այդ վերաբաժանումը, բայց ինքը մաս է կազմելու այդ վերաբաժանման։ Եվ հետևաբար, եթե խոսքը գնում է Հարավային Կովկասի եւ հետխորհրդային տարածքի մասին, ապա այդ ԽՍՀՄ 2.0 ծրագիրը լինելու է։ Եվ ինչպես Հալեպի Սուլթանն էր ասում Լևոն II-ի հետ հանդիպման ժամանակ, լինի խաթրով թե զորով։ Եվ հետևաբար էլիտաները ո՞նց կվերաբերվեն, էլիտաները կունենան այդ խոհեմությունը չկանգնելու այդ հեղեղի առաջ, որովհետև այդ պայմանական այդ հեղեղը, երբ որ եկավ, այդ ինտեգրացումը, երբ որ սկսվեց, եւ դուք արդեն նշեցիք արագ տեմպերով որոշեց, որ արագ պետք է լինի, այստեղ շատ արագ կողմնորոշվելու ունակությունը պետք ունենալ։ Եվ եթե ճիշտ կողմնորոշվեցին, ես կարծում եմ մի փոքր դեռ շահունակեն էլիտաները մնալ, եթե չէ, մենք փոփոխություն կտեսնենք։ Ավարտում ենք, մամուլը գրեց, ընդդիմադիրներն են նշում են, որ սեպտեմբերից են նոր թափ հաղորդելու փողոցային պայքարին, ինչու՞ բան սպասել, թե հերթական ակտիվ աշունը կունենանք։ Սպասենք, տեսնենք, հասկանանք ընդդիմությունը, եթե ընդդիմությունը պետք է այն քանի օր էր, 51 օր։ Այո, մոտավորապես ամիս կես։ Եթե այդպես էլի պիտի այդ գործողությունները այդ տրամաբանության մեջ պետք է լինի, ապա ես չեմ կարծում, թե ինչ որ լուրջ բան պետք է կարելի է սպասել։ Բայց միգուցե ընդդիմությունը նոր մարտավարությունով մտնի սեպտեմբերից, աշնան այսպես թեժաշուն խոստանա Հայաստանի ներքաղաքական դաշնում, այդ դեպքում սպասենք, հասկանանք ինչ է լինելու։ Ցավոք, մեր այսօրվա զրույցը եւ առհասարակ բոլոր տեսակի վերլուծությունները գալիս են արձանագրելու մի բան, որ մեր շուրջ տեղի ունեցող զարգացումներում մենք որպես գործոն չկանք, եւ մեր ճակատագիրը որոշվում է
ուրիշների սեղաններին, դե աշխարհի կարգն է այդպես, փոքրերը երբեք չեն եղել գործոն, մենք ինչքան են մեզ հույս ենք տվել, որ մենք գործոն ենք եղել, մենք ես ենք եղել, մենք են ենք եղել, մենք երբեք այդպես լուրջ գործոն չենք եղել տարածաշրջանում, մեզ երբեք այդքան լուրջ չեն վերաբերվել, մեզ վերաբերվել են այնքանով, որքանով, որ տեղ են տվել, որ մենք մեզ համար ենք այսպես բավականին լուրջ գործոն, պետք է իրեն իրենց անուններով կոչել, եւ ժամանակն է եկել, որպեսզի մենք հասկանանք, պետք է լինել ուժեղի կողքին, իսկ տարածաշրջանում ուժեղը մեր հարավային հարևանն է այսօր, եւ նաեւ մեր հյուսիսային հարևանը, մենք պետք է հավատարի մնանք մեր դաշնակցային պարտավորությունները եւ կառուցենք եւ փորձենք տեղավորվել այն երանկյան մեջ, Հայաստան-Ռուսաստան, Իրան-Չինաստան, որը որ այսօր նախագծվում է արդեն վերջնականապես, եւ ես այն խորին համոզմանն եմ, ես դա բազմիցս եմ ասել, չեմ էլ թաքցրել, որ Հայաստանի տնտեսական, քաղաքական, անվտանգային ապագան Ռուսաստան, Չինաստան, Իրան երանկյունու մեջ է։ Մնաց մեր արևմտյան գործընկերները դրա հետ հաշվին ստեն պահում։ Դա արդեն իրենց խնդիրն է, մի քիչ դժվար է լինելու, որովհետեւ իրենք էլ հասկանում են, որ իրենց ասած այդ ոսկե միլիարդը կորցնում է հսկողությունը աշխարի վրա, իրենց ասած ոսկե միլիարդը արդեն ի վիճակի չի անգամ իրենց սննդով ապահովելու և առաջին անհրաժեշտության ապրանքներով ապահովելու համար, դրա համար իրենք պետք է հաշվին ստեն սրա հետ, ընդունեն, որ իրենք այս, այսպես ասած, միկրո հակամարտությունում աշխարի հետ, իսկ ես համարում եմ արևմուտք աշխարհ պայքար, որովհետև ստե մենակ արևմուտք Ռուսաստան պայքար չի, արևմուտք աշխարհ այս հակամարտության այս փուլում արևմուտքը չհասավ իր նպատակներին, և ինչքան իրենք շատ լավ արագ դա հասկանան և փորձեն սխալների վրա աշխատել, այնքան իրենց համար կարծում եմ օգտակար կլինի։ Արևմտամետ հանճարներ կան, նշում են Ռուսաստան աշխարհ պայքարը, այնպես որ Ռուսաստան աշխարհ, հա, միգուցե, բայց սա միայն Ռուսաստանով չի։ Շնորհակալություն է տարբեր հարցերի համար, բարեկամներ, միջազգայինագետ Գրիգոր Բաղասանյանն էր Պաստինֆոյի տաղավարում, շնորհակալ ենք ուշադրության համար։